Մաքսաձերծման համար հերթ կանգնած մեքենաների շարասյունը Գյումրիում այսօր ձգվում էր մոտ 3 կիլոմետր։ Շիրակացի փողոցում գտնվող Մաքսատան տարածքից մինչև Անի թաղամասի վերջնամաս։ Ավտոմեքենաներ գրողներից ոմանք դեռ 3 ուշ երեկոյից էին սպասում Մաքսաձերծմանը։ Սա այն դեպքն է, երբ հերթը հաշվում է ոչ թե մարդկանց քանակով, այլ ավտոմաքսատան վարչությունից ունեցած հեռավորությամբ։ Я думаю, ждать недолго осталось, вот буквально еще метров 600-700. Կարծում եմ քիչ մնաց սպասելու, մի 6-700 մետր եւ մեր հերթը կհասնի, 2 ժամ է սպասում ենք խցանումներին։ Հուսով եմ արագ կավարտենք եւ կվերադառնամ իմ հայրենի Բաշկիրիա, Ուֆա, որտեղ էլ Վրաստանից գնված մեքենաս եմ տանում։ Ժամուկեսը մեկել եմ Խաշմերուկից եկել եմ ասել եմ ստե։ Ոնանա, վիշ, կանցար կրայենի վիդնա։ Տեսնում եք, հերթի վերջը չի երևում։ Ես Ղազախստանից եմ, առաջին անգամ եմ այստեղ։ Սա նախքին Լենինականն է, թե այլ քաղաք է, նույնիսկ չգիտեմ։ Առաջին անգամ եմ այս կողմերում, նախորդ անգամները Վանաձորում եմ մաքսային ձևակերպում անցել։ 4-5 ժամ սպասում եք, թե ավել։ Կլինի այդքան։ Ահա, դեզ արդեն գնացին հերթը։ Մաքսաձերծման սպասողների մեծ հերթ է գոյացել այն պատճառով, որ Հայաստան ներմուծվող մեքենաների քանակն է մեծացել, ու նաև ինքնաշարժ եղանակով Բավրայի եւ Բագրատաշենի մաքսակետերով Հայաստան ներկրվող ավտոմեքենաների մաքսաձերծումը միայն Գյումրիում է կատարվում։ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելուց հետո Հայաստանը տարածքի երկիր է դարձել նաև ԵԱՏՄ երկրների ավտոներկրողների համար։ Приехали первый раз. Очередь двигается вроде нормально, поток очень большой. Եկել եմ առաջին անգամ, հուսով եմ ամեն ինչ նորմալ կլինի, երեկոյան տեղ կհասնենք։ Ղազախստանի Ակտաու քաղաքից եմ, Վրաստանից մեքենա եմ գնել, Հայաստանում կմաքսաձերծեմ եւ տուն կվերադառնամ։ Չէ՞ որ մաքսային միությունում ամեն ինչ պետք է առանց խնդիրների լինի։ Երկու շուտքան գնում եք ստե։ Մի ավտո չի, երկու ավտո չի, 5 ավտո, մարդկա 50 ավտո ունի։ Էդի սաղ-սաղս հետ կապված է, վարորդ չեն կարում գտնենք, ուզածուած իրակ են գալի։ Նորակապիտ որ գնում ենք, ստեղ շատ լավ է, գոհենք։ Ես որ գոհեմ։ Ինչն է, արագ են սպասարկում։ Այո, շատ արագ են սպասարկում, հետո նաև չենք խանգարում ուրիշներին։ Այսքան խցանումներ չենք ստեղծում։ Ահա, այնտեղ ինչպես է վիճակը։ Այնտեղ շատ վատ է, ստիպած երկրորդ շարք ենք անում, որի արդյունքում էլ խանգարում են քաղաքացիներին։ Ներկրողները մի քանի տասնյակ մեքենա են միանգամից բերում։ Նրանք մաքսաձերծման համար մի քանի օր են Գյումրիում անցկացնում։ Այդ նպատակով Գյումրիում բնակարաններ են վարձել։ Սպասվում է, որ ավտոմեքենաների ներկրումների ծավալն էլի կավելանա, ինչին հյուսիսային մաքսատանը պատրաստ են։ Ծավալը հյուսիսային մաքսատան համար աննախադեպ էր, միջև այդ որոշումը մեր մոտ մաքսաձերծում էր օրական 50-ից 60 մեքենա, այսօր արդեն մենք օրական մաքսաձերծում ենք մոտ 400 մեքենա։ Եվ դա մեր դեռ առավելագույն քանակը չի, որ մենք կարող ենք մաքսաձերծել։ Այսօրվա վիճակագրությունն այսպիսին էր, որ 3 ժամում 250 մեքենա էին մաքսաձերծել, ավտոներկրողները եւս մաքսային ձևակերպումների տևողությունից դժգոհ էին ու ամեն ինչ համեմատության մեջ է։ Մաքսաձերծման ընթացքը բավականին շատ արագ էր։ Կասեի, ես շատ մոտ մի տարի առաջ Երևանի մաքսատանը մաքսաձերծել ենք մեքենա, շատ դժվարությամբ էր, շատ երկար էր տևում։ Նորմալ որ լինի, մերը մի 40 րոպեն գնասախ, եթե առանց հերթին, հերթը եթե չհաշվենք։ Իսկ դուք նախկինում եք մաքսաձերծում։ Այո։ Նախկինում մի քիչ ավելի երկար էր տևում, քան ստե հիմա։ Գյումրիում են մաքսաձերծվում Ճապոնիայից եւ Վրաստանից ներգրված մեքենաները, դրանց մեջ որոշակի քանակություն կազմում են վթարված մեքենաները, որոնց մաքսաձերծումը ըստ մաքսատուն վարչության պատասխանատուի որոշակի խնդիրներ կարող է ստեղծել, եթե ներկրողը համապատասխան փաստաթղթեր չունենա։ Ճապոնիայից եւ Ամերիկայից ձերբերված մեքենաները հիմնականում աճուրդից ձերբերված մեքենաներ են, որոնց վթարվածության աստիճանը բավականին շատ է լինում։ Խնդիր չի հարուցում, եթե մարդիկ ունեն իրենց աճուրդից ցանկված փաստաթղթերը, իրենք ձևակերպում են տվյալ մեքենան վթարված այն արժեքով, որ արժեքով իրենք ձերք են բերել, եթե իրենց փոխանցումները եւ աճուրդին հավաստող փաստաթղթերը ներկայացնում են։ Իսկ եթե քաղաքացին ունի մեքենա ձերք է բերել եւ նման փաստաթղթերը չի ներկայացնում եւ ուզում է մաքսաձերծել որպես վթարված մեքենա, ինքը արդեն փորձաքննության պետք է ենթարկվի, որ տվյալ մեքենայի մաքսային արժեքը որոշվի։
Այս դեպքում արդեն վթարված մեքենայի արժեքը սահմանում է անկախ փորձագիտական մարմինը, ըստ այդ արժեքի էլ կատարվում է մաքսազերծումը։ Հյուսիսային մաքսատունը մինչև տարեվերջ կաշխատի առանց հանգստյան օրերի, որպեսզի հասցնի մաքսազերծել Հայաստան ներկրվող մեքենաների մեծ քանակությունը, իսկ 2020 թվականի հունվարից մեքենաների մաքսային արժեքների բարձրացում է սպասվում, ինչը պայմանավորված է ԵԱՏՄ պայմանագրի դրույթներով։ Շանթերոստանկերություն Հորիզոնտ։